կարևոր գործ ունեն նաև Հայաստանի իշխանությունների դիրքորոշումը եւ այդ առումով մենք ցավոք սրտի չենք կարող արձանագրել դրական գործընթաց կամ տեղաշարժ, բայց համենայն դեպս մենք շնորհակալ ենք մեր քաղաքացիներին, որ այսպես թե այնպես փորձում են Արցախի հարցը բարձր պահեն կամ բարձրացած պահեն օրակարգում եւ կորեկտ ու տեղին պահանջներ են ներկայացնում։ Ну, առայժմ գոնե այսքանով մենք պետք է փորձենք պայքարը շարունակել Արցախի համար, ոչ թե պետք է փորձենք, այլ հենց պետք է պայքարենք Արցախը վերադարձնելու համար։ Ալիևը պահանջում է, ասում է, այդ խաղության պայմանագիր պիտի կնքվի, եթե Հայաստանի Հանրապետությունը փոխի իր սահմանադրությունը։ Նիկոլ Փաշինյանն էլ սահմանադրության օր ասաց, որ այո, իսկապես Հայաստանի սահմանադրությունը փոխելու անհրաժեշտություն կա եւ մտավախություն կա, որ կհանվի հղումը Արցախի Հանրապետության ինքնիշխանության մասով։ Ինչ վտանգներ եք դուք տեսնում։ Վտանգները հենց իշխանության ընկալման եւ մոտեցումների մեջ ենք տեսնում, որովհետեւ իրենց թվում է, թե ինչ որ մի պահ հնարավոր կլինի այդ խաղաղության պայմանագիրը կնքել, դա երբեք չի լինելու։ Ուրեմն ամեն անգամ Ալիևը իր պահանջները ավելացնելու է ընդհուպ միջև Հայաստանի վերացում։ Եվ սրա վառը պատճառն են, թե իրանց միջև առ այսօր վարած քաղաքականությունը, թե այս վերջում, երբ որ Օբրայնը հայտարարեց, որ ուրեմն տարածաշրջանում Ադրբեջանի քաղաքականությունն է, քաղաքականությունը վերել է խաղաղության եւ կարեւոր գործոնը Ադրբեջանն է։ Սրանով փաստորեն ու դրա հետ մեկտեղ պահանջել, որ բան խաղաղության պայմանագիրը կնքեն, այսինքն ինչ ասել Օբրայնը։ Ուրեմն բան Արցախի ցեղասպանությունը, Հագայի դատարանի որոշման չկատարումը եւ այլն, Ալիևին փեշքեշ, դու էստեղ ամենակարևոր խաղացողը, բայց միայն թե ստորագրի խաղաղության պայմանագիր, բայց բանը Ադրբեջանը դրան ի հակառակ ռազմավարական դաշին կնքեց բան Չինաստանի հետ, այսինքն նույնիսկ այն դեպքում, երբ որ Ամերիկան ներում է Ադրբեջանի բոլոր մեղքերը, Ադրբեջանը մեկը այդ խաղաղությանը չի գնում ու չի գնալու, եւ դա այնքան է իր համար կարեւոր, որ ինքը գնացել է Ամերիկայի ճշնամու հետ ռազմավարական դաշին կնքել, փաստորեն Ամերիկային իրան հակառակորդ է հայտարարել, միայն թե խաղաղության պայմանագիրը չստորագրի։ Սա իրանց համար շատ կարևոր ու լուրջ հանգամանք է, որ այդ թուղթը չլինի։ Իսկ մեր իշխանությունների ցավոք սրտի ինքնախաբեությունով են զբաղված, իրանց թվում է, թե որ ինչ որ զիջումների արդյունքում մենք մի պահ կգանք խաղաղության, չի լինելու այդ խաղաղությունը երբեք։ Այլ ընտրանքը որը պիտի դիտարկեն իշխանությունները, օրինակ նշում եք։ Հա, հա, ասեմ ինչումնա։ Ուրեմն այլ ընտրանքը իշխանությունները խաղաղության օրակարգից պետքա անցնել այլ օրակարգի, այսինքն զսպման օրակարգի։ Մենք ոչ թե խաղաղության ենք, այլ պոլիտիկա զերժվանի Ադրբեջանը։ Եթե մենք այս մոտեցումը, այս կոնցեպցիան ունենք, արդեն ու այդ իլյուզիաներից ազատվենք, որ հնարավոր է այդ համերաշխությունը կամ խաղաղությունը, այն ժամանակ արդեն ճանապարհներ կբացվեն։ Ու շատ կարևոր նա հարցը, հենց որ Արցախի հարցը, երբ որ Հայաստան օրակարգից հանում է, այն մնացած մենք Ադրբեջանի հետ պարզա Ադրբեջան-Թուրքիայի հետ մենակով ոչ մի բան չենք կարող անենք։ Մեզ կոալիցիա է պետք։ Ինչ-անքել է մեր հետ կոալիցիայով պատերազմել, մի փոքր Արցախի վրա մի վեց տարբեր երկրներից բանակ են բերել։ Հիմա մենք պետք է այդ նույն տրամաբանությունով կոալիցիա հավաքենք, որ կարանք զսպենք Ադրբեջանին եւ Թուրքիային, բայց այդ կալիցան ո՞նց պետք է հավաքենք, այսինքն մենք պետք է այն պետությունները դիտարկենք, որոնք որ ինչ որ խնդիրներ կամ կոնտրի մեջ են Թուրքիայի Ադրբեջանի հետ, հա, բայց այդ պետությունները, օրինակ Ֆրանսիան, հա, եվրոպական պետություններ են, Հունաստանն է, բայց այդ պետություններին մենք զրկում ենք այն լեգիտիմ մեխանիզմներից Ադրբեջանի վրա ճնշում գործադրելու։ Երբ որ մենք ասում ենք Արցախի հարցը չկա, փակում ենք այդ հնարավորություններից, որ պետքա բան լեգիտիմ հնարավորություն ունի, չէ՞, հիմք կլինի, որ կարան Ադրբեջանի վրա ճնշեն։ Մենք փաստորեն դրանով մեր պոտենցիալ դաշնակիցներին մեջքից հարված ենք հարցնում, ու նաման երկու անգամ դա արել ենք։ Առաջի անգամ Օբրայն Ալիևի վրա մատ թափ տվեց դեկտեմբերին, եւ միջև այդ ԱՄՆ-ի կոնգրեսմենները Ալիևին ցեղի հետ խառնեցին, համեմատելով իրան Սադամ Խուսեյնի հետ։ Մենք արևմուտքին ասեցինք՝ դուք անցեք մի կողմ, մենք գնում ենք երկկողմ հայտարարություններ, հա, երկրորդ անգամ էլ ապրիլի 5-ին, որ եղավ այդ բանը, աննախադեպ հանդիպումը Բրյուսելում, եթե չեմ սխալվում,
ապրիլի 19-ին էլի գնացինք երկ կողմանի, ասինքս արևմուտքը թողեցինք մի կողմ ու գնացինք երկ կողմանի պայմանավորվածությունների, հսա էլ հենց պատճառն է, որ մենք ոնց կարալնի պարտված կողմին ձեր տա երկ կողմանի առանց միջնորդի բանակցություններ, բանականաբար այդ բանակցությունները մենք ավելի ծանր ոչ հայկական դիրքերը մենք հայտնվելու, բայց մեր իշխանությունը ցավոք սրտի, ես ինքնակատարում եմ Հայաստանի ղեկավարությունը, ցավոք սրտի նման բաներ չի ընկալում, ես շատ ա սխալներ անում, ուղղակի շատ ա այդ սխալները անում։ Սխալների մասին իշխանությունը երբևէ ասել եք, օրինակ այսպիսի ակցիաներ կազմակերպել եք կառավարության շենքի մոտ։ Կառավարության շենքի մոտ ստեղ ոչ, բայց Ղարաբաղում դա շատ էին, մենք դաժե ընդեղից էինք ասում, որ պետքա միջև բանը այդ վտարանդի ենթարկելը, մենք ասել ենք, որ Հայաստանի կառավարությունը պետքա ուլտիմատում դնի Ռուսաստանի Դաշնության դեմ, ու ասի, եթե դու նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները չես կատարում, ուրեմն 102-րդ բազան էլ վերցնելու ես ստեղից։ Իսկ այսօր կառավարությունից ինչ պահանջուն եք, ունեք թե չունեք։ Այո, ունենք, կառավարությունից հենց պահանջի նրանում նա, որ Արցախի հարցը պահի օրակարգում եւ դա Հայաստանի Հանրապետության անվտանգության համար առաջի երաշխիքն է։ Երբ որ իշխանությունները թվում է, թե ինչ որ լեգիտիմ, ասենք թղթի վրա ինչ որ բաներ կստորագրենք եւ դա կլինի ամենակարևոր երաշխիքը, դա չի ամենակարևոր երաշխիք, ամենակարևոր երաշխիքը գերտերությունների շահն է։ Երբ որ այդ շահը բռնում է եւ դու կարում ես այդ տեղ քո դերը ունենաս, քո այն ժամանակ դու շահում ես, երբ որ դու հույսը դնում ես ուղղակի թղթերի վրա, սա ասում է մեր իշխանության սխալների չերեշուր շատ է ու նենց մի այլ տիպի միամից սխալներ են անում, միազգը, որ 100 տարվա մեջ 3 անգամ ցեղասպանության է ենթարկվել եւ այդ ցեղասպանները չեն տուժվել ոչ մի ձեւ, ոնց կարանք մենք հույսներս դնենք ինչ որ լեգիտիմության վրա կամ ինչ որ թղթի վրա, առաջինը միջազգային հարաբերություններում դա շահն է, հետո ուժերի բալանսը նոր երրորդ տեղում այդ միջազգային իրավունքը, այն ինչի համար որ Նիկոլ Փաշինյանը իր արևին պայքարում է, բայց չգիտի որ դրա տակը բան չկան, ամանամատ այն ժամանակ, երբ որ միջազգային կարգ է փլվում ու տեղը նոր կարգ է դրվելու, այդ ժամանակ այդ թղթերը ընդհանրապես արժեք չեն ունենում։ Բայց եթե օրինակ Հայաստանը Ռուսաստանի դիմաց նման պահանջներ դներ, ի՞նչ կկատարվեր դրանից հետո, որովհետև հիմա տեսնում ենք մի կոչ հայտարարություն եւ այնտեղից Բա գիտեք ինչու՞ն, այստեղ երբ որ այդ Արցախից վտարանդել են, հակառուսական տարամադրությունները չափից բարձր, ու եթե այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը դուրս գար հայտարարել, որ 102-րդ բազա տանից տեղից ռադար է, մեծ աջակցություններ ստանալու ժողովրդի կողմից, իսկ երբ որ իշխանությունը աջակցում է ամբողջ ազգը, այդ որևիցե արտաքին քաղաքականություն կամ արտաքին այդ ենք ասենք գերտերություն կամ այդ կոնկրետ ասենք այդ նույն կրեմը ոչ մի ազդեցություն չի կարող ունենա, ինքը ստիպված իր բազան հանելու է, որպեսզի պահվի մեզ միայն տնտեսական կախվածության մեջ, այսքանով բավարարվելու էր ինքը, որտեղ այլ ելք չկար։ Այն ժամանակ այո, դա տեղին կներ ու այդ բազան ստեղ չէր լինի, մենք կունենայինք արդեն ստեղ ամերիկյան, եվրոպական կամ էլ ոչ թե ուժորք, այլ աջակցություն զենքի տեսքով, մեզ ստեղ այլ զորքեր ընդհանրապես պետք չէ։ Ամերիկան, Եվրոպան ասում են, այստեղ նայողը Թուրքիան է, այսինքն մենք ստացվում է նորից նույն իշրջանս յուր են գալիս, այսինքն նորից նույն ձեր ասած կետին ենք վերադառնում, երկխոսության են գնալու նույնիսկ նորից Թուրքիայի եւ Ադրբեջանի։ Դա երբ եղավ, որ ասեցին տարածաշրջանը մեր բանը, մեր դաշնակիցը Թուրքիան է, երբ որ դեկտեմբերին Օբրայնը, այդ դրանից հետո եղել, գնաց Բաքուն, դեռ մատ թափտվեց սաղի վրա եւ գերիներին ազատեցին, մենք ստեղ Ամերիկային թողեցինք մի կողմ, բան ասացին կողմ քաշվի, մենք գնանք երկ կողմ բանակցությունների, եւ Նիկոլ Փաշինյանը դա նույնիսկ Ստոլտենբերգի ներկայությամբ ասել, որ ստեղ հարցերը մենք որոշելու ենք հաշվի առնելով տարածաշրջանային խաղացողներին, ճիշտ է, դե եթե այդպես է, դու Ամերիկային ասում ես գնա գործերիդ, կաս տարածաշրջանային խաղերը, բան այդ տերությունների հետ ես հաշվի ուստում տարածաշրջանում, իրանց բանը դաշնակիցը ՆԱՏՕ-ով, այո, Թուրքիան է, այդ պատասխանը մենք դրա համար ենք ստացել, մենք ասինքս իրանք որ կոպիտ ասած մարդի տեղ են դրել, ասել են եկեք մենք ձեր հետ ենք խոսում, մենք էլ ասել ենք չէ, մենք ձեր հետ չենք խոսում, մենք գնում ենք Թուրքիայի, Ադրբեջանի հետ մենք խոսանք, ասացին դե խոսացեք, սա մեր իշխանության սխալն է, դա դրա հետևանքն էր, հենց դրանից հետո է եղել այդ հայտարարությունը, որ տարածաշրջանում մեր դաշնակիցը Թուրքիան է։